ոնց ֆինանսա-բյուջետային տեսանկյունից գնահատենք, հա, հետևալ մի հատ միտքը, որը այս վարկային պայմանագրի մեջ կա. Մենք ունենք ֆինանսա-բյուջետային քաղաքականություն եւ ունենք դրամավարկային քաղաքականություն։ Այդ երկու քաղաքականությունների տեսակետից ինչպես է գնահատում, որ մենք հիմա վերցնում ենք վարկ, որով պետք է նպաստենք նորից վերցնենք վարկ։ Հետո դրա մեջ կա էլի մի բաժին կլինի, որը էլի վարկ կվերցնենք, վաստանում ենք ինչ-որ վարկային ցիկլ ենք լինելու։ Ձեր հանձնաժողովում ընդհանրապես գնահատվելա այդ տեսանկյունից, երբ պետք է դադարենք վարկեր վերցնելու, եթե այդպես կարելի է, կամ վարկի մեջ դնենք բաժին, որը պետք է նպաստի նոր վարկ ստանալու։ Միգուցե միանգամից մեծ գումարային տենց վարկային պայմանագիր ստորագրենք, սաղ հասկանանք ինչքան է ծախսը լինելու, այլ ոչ թե սենց ամեն անգամ հաջորդով պայմանավորվենք մյուսի վերցնելը։ Շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ այո, դա էլ է քննարկվել մեր հանձնաժողովում այդ հարցը, եւ ուրեմն ինչքան պետք է շարունակենք վարկ վերցնել, քանի դեռ մենք ունենք վարկի անհրաժեշտությունը եւ այդ վարկը վարկերի, ասենք, ծավալը չի հատել այն վտանգավոր շեմը, որ ցանկացած երկրի համար համարվում է վտանգավոր շեմ, մենք այդ վարկերը կարծում եմ կվերցնենք իհարկե սուղ անհրաժեշտության դեպքում։ Ինչ մնում է, որ այս երկրորդ տրանշի մեջ կա ուրեմն մի առանձին յենտաճյուղ, որը ուրեմն ընդանուր քաղաքների տրանսպորտային ուրեմն այդ խնդիրների հետազոտման է նվիրված, եւ որի ուրեմն ավարտից հետո, որի պարփակ ունենալուց, ամփոփ ունենալուց հետո, ուրեմն նոր արդեն խնդիր կառաջանա երրորդ վարկը վերցնելու, եւ դա ինչ չափով կլինի, կավաս կլինի այս վարկի վերջնական արդյունքներից, իսկ այդ ժամանակ արդեն էլի կարծում եմ, եւ հանձնաժողովները, կառավարությունը, ազգային ժողովը քննարկի այդ երրորդ տրանշի անհրաժեշտությունը, ինչքանով է անհրաժեշտ եւ ինչքանով է արդյունավետ։ Իսկ այն, որ այս վարկը շատ արդյունավետ է, շատ տեսանելի է լինելու, կարծում եմ բոլորս համակարծիք ենք, եւ կարծում եմ, որ պետք չէ այս վարկի նկատմամբ այդպիսի, այսպես տարակուսելի վերաբերմունք ունենանք։ Արձագանքի համար Թևան Պողոսյան, համեցեք։ Այսինքն տարակուսանքս միայն այս վարկի հանդեպ չէ, ընդհանրապես վարկային մոտեցումների կամ քաղաքականության վերաբերում։ Ուղղակի հարցս ավելի շատ զարմանքից նաներ, ունենում ենք միշտ թե վարկային պայմանագրեր, ինքը վարկը առանձին մի ծրագիր է գնում է։ Այս մի ծրագիրի յուրահատկությունը այնպիսին է, ոնց որտեղ մեկը պայմանավորվի մյուսով։ Մեկի ժամանակ վերցնում ենք նոր գումարներ, ուսումնասիրենք ուրիշ խնդիրները։ Եթե ուսումնասիրության հարցը, միգուցե առանձին վարկ վերցնենք բոլոր Հայաստանի հանրապետության քաղաքները ուսումնասիրենք, հետո կորոշենք, երբ որ կարող 5 տարի հետո մեր տնտեսությունը լավ այլ վարկեր չենք վերցնելու, ինչ ենք ամենակամ վարկ վերցնում նոր վարկ ուսումնասիրելու համար։ Մոտեցումն է ինձ հետաքրքիր, այդ մոտեցումը քննարկվել է։ Այդ մոտեցումը քննարկվել է, եւ այդ մոտեցումը այս պարագայում ավելի արդյունավետ է, որովհետեւ մենք ուրեմն եթե այդ ուրեմն այս վարկով իրականացնում ենք այդ ծրագիրը Երևան քաղաքի համար, ապա որբիսի լրացուցիչ ուժեր հաջորդ վարկային համաձայնագրի համար չներգրավեն, այդ նույն ծրագրերի իրականացման գրասենյակը այս նույն վարկի շրջանակներում իրականացնում են այդ ծրագիրը հանրապետության մյուս քաղաքային բնակավայրերի համար, եւ այստեղ մենք ավելի շատ շահում ենք, քան թե ինչ-որ խնդիրներ են առաջանում, եւ ելե իմ ասում դրա արդյունք արդեն մենք կունենանք շարունակություն երրորդ վարկային ծրագրի համար, արդեն ունենալով հիմ, ունենալով ուսումնասիրություն, ունենալով կոնկրետ սխեմաներ, արդեն հանրապետության մյուս քաղաքներում ներդնելու համար։ Հովհաննես Մարգարյան, համար